Ամենակարևորը չինարական գործիքները վերանորոգվում արդյոք չկա շնորհատ վիճակը ընդհանուր։ Մենք չի որ մենակ կոնկրետ ստեղա, որտեղ բոլոր շուկաներում այդպես այս վիճակը, որտեղ տարբեր շուկաներում ունենք ելինքներ, բան որ խոսում ենք, մենք չի որ մնացած տարիների համեմատ չենք արդյոք նստածա։ Շրջելով Մալայզիայի վարչական տարածքում գտնվող գյուղատնտեսական գործիքների շուկայում Արմուրը հանդիպել և զրուցել է շուկայում աշխատող Վարպետ Իշխան Եփրեմյանի հետ։ Վարպետ Իշխանը մեզ հետ զրույցում իր դժգոհությունն է հայտնել քարտային տարբերակով վճարում կատարումից, ասում է՝ մանրածախ առևտրում այն դեռնտու չէ։ Այն տարիներին, երբ որ հունվար ամսին գալիս էինք աշխատելու, ասենք այն վաղը գալիս էինք հունվարի 15-ից էլ է։ Ասենք դա չէ, 15-ից չէ, 12-ից, 13-ից գասենք, արդեն սկսում էր շարժը, լավ լինում էր պահանջարկը սարքելու հետ կապված, չեմ ասում վաճառքի հետ կապված, էլի, բայց հիմա չկա ընդհանրապես։ Մի քիչ անհասկանալի վիճակ է, որտեղ շինարարություններում աշխատանք կա, շինարարությունները եղանականը չէ, որ այն վաղվա տարիների պես շատ ձնառոտ լինի, ասենք շինարարությունները կանգնեն ու ասենք դա համարենք որ լավ դրա հետ կապված։ Չէ, հիմա շինարարությունները աշխատում են, բայց ընդհանուր կյանքն է մեռած, այսպես ասած, էլ ավելի շատ։ Հա, դա ավելի աշխատում, որտեղ ունեմ վաճառք իրականացնում եմ, просто ամբողջ մեծ խնդիրը, ասենք ասեմ, պարզ, երբ որ մեզի պարտադրել են ՀԴՄ-ը, մենք դրել ենք, հետո պարտադրել են որ քարտային առևտուր կլինի, բայց չեն եկել մյա ընդհանուր շուկաներում նայեն, ասենք հիմա օրինակ մեր շուկայում կոնկրետ ցենց ասած ավելի շատ լինում է մանր առևտուր ու քեշ, որ հիմա բայց ավտոմատ կերպով բանկը պարտադրել է որ մենք քարտով պետք է առևտուր անենք, եթե չենք անում ամեն ամիս ցենց տենց 4500 դրամ գանձվում է, բայց երբ որ պրոստո գան թեկուզ ցենց բանկից նոր նայեմ օրվա ընթացքում որ մարդը հաճախորդը գալիս է մոտիկանում, ասենք հիմնականում քեշ է, էլի։ Զուտ ինքը խնդրեմա, որովհետև ասենք ասենք 4500 դրամ ամիսը, երբ որ դու վճարում ես, քարտ սպասարկման այդի քարտով աշխատելու բանն է, էլի, ուզես չուզես, այտենց է։ Բայց դա ճիշտ չի, ասենք էլի, մի քիչ, որովհետև թողան մտնենք, հələ քարտով ոչ բոլորն են, էլի, այսօր հələ այն վիճակին ընդհանուր չեն հասցրել, որ ասենք կանխիկը մեծամասնությունը վերանում է ու քարտով առևտուր կամ կանոնասան, չգիտեմ, քարտով առևտուրի դեպքում, այսինքն ոնց է հիմա թոշակառուներին ասում քարտով առևտուր ես անում, բոնուս տալի, մարդկանց դեն շահագրգռել որ քարտով գոնե արվի, որ այդ քարտով արվածից ես հասկանում որ քարտով առևտուր արել եմ, գոնե այդից ընդեմ որտեվ տոկոսներ կա, էլ երբ որ դու քարտով առևտուր ես անում, մի քիչ պահում է, դիսը 4500-ը դուրս է գալիս, բայց երբ որ չես անում, ասած թերես մի մուծ ասա 4500-ը։ Նանի Կաղասյան, Հովսեփ Հովսեփյան, Արմուր, Ռատվական։